potent as I think. We will talk nothing. She didn't make any balloon. Yes, there is anything. Of Messi. Ya para que la crees. Bravo. Onun da gayet çık giden mi miye don nander. Denk ben bu bana pena. Da, ama yes benim du profesyonel et vere tekelim şey yok. Baba ki var ele. O ki var. Patik vasun es çek hafi. Բանասելի սիրա քսիտա կաստոմատը պահումա վրեց ռամայում այն չկա։ Դե բերեց են ախտակ է դուտոքները տնգացվեց են լավ են արել։ Դե այն պարտադիր է ծոցի միրավորվում ինչ են անում ընդի առաջ շորվածից։ Մեսեր առաջ պահում նկատիրնեց են որ հերալը բան չեն արել։ Սպանելու նպատակով չեն գրացի որտերին։ Բայց դա գնում բալ է, ասում են հենց դա, իքնի դա, իքնի դա, բերեն դա։ Էսի հաճախ այդ դարձել է, նա բալ է, բալ է։